Ֆելիքս Ցոլակյանը եղել է ազգային անվտանգության ծառայության մեծ հին մեր աշխատողներից է եղել, երբ որ ես ընդունվել եմ ազգային անվտանգության ծառայություն, ինքը եղել է ազգային անվտանգության ծառայության արդեն իսկ բարձրաստիճան պաշտոնյա։ Ֆելիքս Ցոլակյանին ես շատ հարգում եմ որպես մարդ, որպես զինվորական, որպես պետական գործիչ, բայց նա իմ խավորը չէ։ Իմ խավորը սովորական մարդ է, անունը Վարդան, ազգանունը Կուլիջանյան, դա բոլորին հայտնի, մի րոպե, բոլորին հայտնի փաստ է, և դա ուղղակի, չգիտեմ, գիտեք, ապատեղ, իհարկե ապատեղի կատվություն է, ուղղակի վերջին շրջանում շատ ներեգություն մոդայիկ է դարձել, ցանկացած հոտված մեջը գրում են Վանեցյանը ու ինչ-որ մի բան, ու դառնում է ինչ-որ, չգիտեմ, ա, սենսացիա։ Գարեգին Բաղրամյան, մի պա դնում ենք մի կոմ, որ Գարեգին Բաղրամյանը Արթուր Վանեցյանի բաժանակն է, և ես բոլորին հարց եմ ուղում, ուրիշ ինչ-որ մի առիթ կա, որով որ Գարեգին Բաղրամյանին կարելի է մեղադրել այս կամ այն արարքի մեջ։ Հա, ՀՀԿ-ով գիտա բարձրացել է պանդեմիայի երբ ուրեմն ՀՀԿ-ով ինքը չի գինը բարձրացնողը, ինքը աշխատել է, ինքը Անձրև ժողովի անդամ չի եղել, ինքը եղել է ձեր նշված Անձրև ժողովում վարչության պետ, ընդ որում սկսել է առաջատար մասնագետից, դարձել է գլխավոր մասնագետ, բաժնի պետ, վարչության պետ, որից հետո նշանակվել է էներգետիկայի փոխնախարար։ Դուք եք առաջարկել նոր նշանակումներ։ Միրոպե։ Ես այդպիսի լիազորություններ չունեմ, որ որևէ առաջարկեմ այս կամ այն պաշտոնին նշանակվելու։ Ես կարող եմ առաջարկել այս կամ այն պաշտոնին նշանակել միայն ազգային անվտանգության ծառայության համակարգում, և կարող եմ ի պաշտոնե տրամադրել երկրի քաղաքական ղեկավարությանը այս կամ այն անձի վերաբերյալ տեղեկատվություն, որը որ կուզեն։ Ինչ վերաբերվում է Գարեգին Բաղրամյանին, Գարեգին Բաղրամյանը, այո, իմ բաժանակն է, իմ բաժանակը եղել է, երբ նա եղել է այդ հանձնաժողովում սովորական աշխատող, և որևէ վատ բան չեմ տեսնում դրան, ես որևէ առնչություն չունեմ իր նշանակման հետ,